Ինչե՞ք, կասի, այսօր ինչ հատ կատարվել, աշխատանքային ժամից հետո է եղել երբ Առավոտյան ժամը մոտավորապես 11-ի մոտ, քանդվեց դուֆի մի ապար, եւ հողը սողաց, բայց թվաց մեզ, որ հերթական, որտեղ անթատ կամաց-կամաց քանդվում էր, ինչի մասին մենք ահազանգում ենք, իսկ արդեն երեկոյան մի ժամ առաջ մոտավորապես պահակը զանգարեց 8:30-ի մոտ, եւ ասեց, որ քանդվեց պատը, շատ փոշի կա նկարանում, անցնող մեքենա նկարանել է։ Ներսում մարդիկ եղել են, պահակն է եղել, թռել է դուրս, եւ ամբողջապես ինձ զանգարել է, ասել է, որ էսպիսի բան է դեռ ունեցել։ Իսկ որ հատվածնա այդ մասը, չէ, դա բանի, ինչ, երեխաների սենյակն է, այն հատվածն է, որտեղ երեխաները փորձում են, որ մենք էվակուացիացինք։ Հենց այդ հատվածն է, եւ այսինքն արդեն չէր օգտագործվում այդ հատվածը այս վերջի շրջանում։ Ոչ թե վերջ, մենք հունիսի վերջին հանեցինք երեխա։ Հունիսից մենք խոսում ենք, ահազանգում ենք, գրում ենք նամակներ տասնյակ բոլոր հին ու նոր իշխանություններին։ Իսկ որ այդ կարգավիճակ ունի շենքը, բանդավորությունը չտվեց։ Ինչո՞ւ, մշակույթի նախարարությունը համառորեն պայքարում էր, որ շենքը չքանդեն, սա արված էր, որ շենքը քանդվի, եւ տեսակ որ քանդվի։ Մշակույթի նախարարությունը թույլ չէր տալիս, քանի դեռ անկախ էր եւ զոր էր, բայց վերջում նախարարությունը որոշեցին լուծարեն, իսկ գույքի պատմական ուշադրամների պահպանման կոմիտե որոշեցին տանեն կպցնեն քաղշինին, որ հետ քանդող։ Այսինքն քաղշին ամբողջ աշխարհում ագրեսիվ իրականացնում է քաղաքաշինություն, չէ՞, նրա գործը քանդել ցարքերը։ Իսկ պատմական ուշադրամները երբեք չեն կարող լինել նախ կոմիտեի ղեկավարությունը։ Կառներին պահ են տվել գայլերին։ Այո, կամ անտառահատներին անտառը պահպանում։ Ոսկով եղել է, ինչ որ եղել է, եւ սա մեր իշխանությունների անտարբերությունը, անգործունեությունն ու ամենաթողությունն է, որ քաղաքի կենտրոնում Տերյան փողոցը քանդեն մայիս ամսից, անց շուտով կլեռանա 10 ամիսը արդեն կա, եւ շուտով տարին է կլեռանա, եւ այսպես պարալիզացված է այս կարևոր գիծը, որտեղ մարդիկ որոշել են ափալ-թափալ քաղաքապետարանց ինչ-որ դուցն են ստացել ապորինի, բազում ապորինություններով, մենք 4 էջ նշել ենք, որ կառավարության օրենք, հանրապետության, Հայաստան Հանրապետության օրենքներն են խախտվել, եւ որ կառավարության որոշումները, եւ մեկը չի գալիս ձեռքից բռնից, ամենը կարևորը, որ կառավարությունը նույնիսկ եթե թույլ է տվել երկու հարկ, նրանք փորեն են 3, եւ ասում են ինչ է պատահել, կամ իսկ այսօր աշխատել են, աշխատանքները գնում են, իրենք չենք վախենում են դեռ, իրենք իրենց փորածից վախենում են, երևի գիտեն, որ փոսփորող ինքնը փոս են գնում եւ զգուշանում են, իրենք հիմա ոչինչ չեն անում, ոչ էլ կարողանում են, այսպես թողել են Աստծու հույսին, հմաճույքի, Աստված էլ պատժեց, ասաց այսքան լավ եղանակ, մենք միջև արդեն վաղուց ամրակայել ենք եւ հողը եւ շենքը, բայց չուզեցին, ոչ թողնում էին մենք սարքենք, ոչ թողնում էին, որ անգամ ամրացնելու այդ աշխատանքը։ Չի թողնում, եթե մենք ասում ենք թույլ տվեք, մենք նախագիծ ունենք, մշակույթի նախարարությունը համաձայնացրել է, հաստատել է, թույլ տվեք կառուցել, մեզ ասում են համաձայնեցեք քանդողների հետ։ Գիտեք, զավեշտ է, այսինքն կարելի հումորով մի ֆիլմ նկարել։ Ոնց կարելի հանցագործել, համաձայնեցնել իր քանդածը ամրացնել։ Իսկ հիմա ինչ եք պատրաստվում անել, իսկ չքան հասկանում եմ, այն էլ շենք չի թողնում, հա։ Ինչ պիտի անենք։ Վատը նա է, որ այս կառույցը միակն է եւ արդեն տասնյակ տարին է, որ կապն է հաստատում աշխարհի հետ, երկչախմբային արվեստի առումով, համաշխարհային ֆեդերացիայի եւ եվրոպական ֆեդերացիայի նախագահացուցիչներին։ Մենք չենք կարող չաշխատել։ Երկչախմբերն էլ չեն աշխատում, շուտով կքանդի, դա էլ կքանդի, որտեղ չի կարող երկչախումբը չգործել եւ գոյատևել կամ որակ ունենալ։ Եվ մանավանդ սա չոք պետական կառույց չի, սրանք կդուզգան, մյուսները կգան։ Այս սերունդափոխությունը ամենադժվար բանն է մանկական երկչախմբերի, որպեսզի պահես, չպահես կքանդվի։ Հիմա մենք արդեն հոկտեմբերի 11-ին Ֆրանկոֆոնիայի ելույթից հետո չենք փորձում, երկչախմբից արդեն երեխաներ են դուրս եկել։ Ուրիշ տեղ չունենք։ Չունենք, եւ դիմել ենք, եւ մարդու իրավունքների պաշտպանն է դիմել, եւ քաղաքապետարան, եւ քաղշին, եւ մշակույթի նախարարություն, այնքան
վարպետորեն կարողանում են պատասխանելով չպատասխանել նամակին, եւ գրողների միության անդամը պետք է ընդունել։ Նամակ ես գրում այնպիսի անհեթեթ պատասխան պարոն Արբակը քաղաքապետարանի աշխատող, որ մտածում ես, որտեղ սովորել ես տղան։ Դու հարց ես տալի մի բանց, ինքը պատասխանում է ուրիշ բանից։ Հետո դու փորձում ես հարց ուրիշ ձևի տան, գելի ուրիշ բանց է պատասխան։ Հանճարեղ մարդիկ է։ Բանսը։ Դա շնորհակալ եմ։